Բարձր զարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում թևայի շեղվելու համար, ես եւս կուզենամ անդրադառնալ կորոնավիրուսին եւ պատվաստումներին, ինչու հիմա, որտեղ վստահ եմ, որ այս պահին, այս մեր նիստը հետևող քաղաքացիները շատ ավելի շատ են։ Ամբողջ աշխարհում գոյություն չունի որևիցե դեղորայք, որևիցե կենսաբանական նյութ, որը չունենա որևիցե հնարավոր կամ հավանական կողմնակի ազդեցություն։ Այդ թվում նաև ծանր կողմնակի ազդեցություն։ Պատվաստանյութերը ևս ունեն այդպիսի կողմնակի ազդեցություններ։ Այստեղ տարբերությունը ռիսկերի և ռիսկերի գնահատման մեջ է։ Երբ մենք ունենում ենք որևէ գանգատ, հիվանդություն, ցավ, դիմում ենք բժշկի, դիմում ենք դեղատան աշխատողին, դիմում ենք հարևանին, որը դեղորայք է նշանակում, և մենք շատ հոժարակամ խմում ենք այդ դեղորայքը առանց խորանալու այդ դեղի կողմնակի ազդեցությունների, հնարավոր կողմնակի ծանր ազդեցությունների մեջ։ Այստեղ պատվաստվելու դեպքում պետք է դրսևորվի որոշակի այլ կամային հատկություններ, քանի որ երբ մենք ունենում ենք ցավ, խմում ենք այդ դեղը, իսկ այստեղ որևիցե գանգատ չունի մարդը, և պետք է ստանա որևիցե կենսաբանական նյութ, առավել ևս առկա բոլոր շահարկումները հաշվի առնելով, մարդիկ խուսափում են պատվաստվել, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ որոշ տեղեր, որոնք մենք առօրյայում վստահաբար օգտագործում ենք, հնարավոր ծանր հետևանքները և դրանց ռիսկերը շատ ավելի շատ են, քան այն պատվաստանյութերի, որոնք շահարկվում են։ Ես ձեզ խնդրում եմ և հորդորում եմ դրսևորել այդ կամային հատկությունները և ստանալ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութը, քանի որ համաճարակը հաղթահարելու միակ տարբերակը պատվաստումներն են։ Մնացածը, այն ինչ որ մենք կիրառում ենք, կիրառել ենք և շարունակելու ենք կիրառել, դիմակներ, սոցիալական հեռավորություն, ձեռքերի հաղթահարում, դրանք ընդամենը օգնող միջոց են, որպեսզի մինչև որ մենք ունենանք համընդհանուր պատվաստում։ Եվս մի հարցի անդրադառնամ, ժամանակ ունեմ, նաև շատ են խոսվում մարդկանց մոտ, ովքեր որ հիվանդացել, ավացել են և արդյոք կարիք կա պատվաստվել, թե չէ, գոյություն չունի որևէ վիճակրական հավաստի վերլուծություն, թե ինչքան է մնում իմունիտետը այս դեպքում, այս հակամարմինների քանակը արյան մեջ, և ըստ այդը ևս այո, ովքեր որ հիվանդացել և լավացել են, նրանց ևս ցուցված է ստանալ պատվաստումներ։ Առաջիկայում ազգային ժողովում կկազմակերպվի շրջիկ խմբի միջոցով, իհարկե պահպանելով բոլոր անվտանգային հարցերը, պատվաստման գործընթաց, հարգելի գործընկերներ, խնդրում եմ, որդորում եմ դիմել աշխատակազմ և պատվաստվել, իսկ մեր քաղաքացիներին ևս խնդրում եմ, որդորում եմ դիմել ցանկացած պոլիկլինիկա, որտեղ իրականացվում է պատվաստումները, և առաջիկայում ստանալ կորոնավիրուսի դեմ պատվաստում, որպեսզի մենք կարողանանք օր առաջ հաղթահարել համավարակը և կանխել այն մահերը, որոնք առաջանում են կորոնավիրուսի հետևանքով։ Շնորհակալություն։